դա սահմանում ու փրցնում։ Տեսեք, Վարդան Հարությունյանը պետ եկամուտների կոմիտեի նախագահ, դեռ ամիսներ առաջ է, որ դուք ողոքյացեք եկանում, ինքը ասում է, բայց մենք այդ գումարները, հարկերը, որ պիտի հավաքենք, պիտի հավաքենք, թե իրենք ինչ կանեն վաճառել, բայց իմանաք իրենց շահույթը ինչ կանա, լավ, Վարդան իմա ձեր հարցը պատասխանեմ։ Մենք միոպե շատ կներեք, ինչ պարտադիր է իմանալ։ Ժամանակներեք դարձու ինչքան աշխատավարտ է ստանալ։ Ինչ պարտադիր է Վարդան Հարությունյանի իմանա դուք տանը, ինչ է պետք, ինչ գերակ։ Ինչ պարտադիր է Վարդան Հարությունյանի իմանա։ Հարկատու եմ, վերջ, հարկը տալիս եմ, ինձ հասանելի հարկը դուրս եմ տալի։ Նրանից հետո ես սոված կմնամ, գումարս կհավաքեմ, թե գումարս կուտեմ, թե մի բան էլ վարկը կավելացնեմ, դա Վարդան Հարությունյանի երբ է չփքի եկա։ Որովհետև ինքը ասում էր, կան մարդիկ, որոնք փոքր եւ միջին բիզնեսից ավելի դաշտում են գործում, շահույթը ժանարությունը չեն տես։ Ժամանի չի ասեմ, խնդիրը Վարդան Հարությունյանը, որ այդքան մտահոգ է ժողովրդի արքու։ Վարդան Հարությունյանը մտահոգ չի, կոռուպցիոն դաշն է ուղղ։ Եթե ինքը այդքան մտահոգ է ժողովրդի համար, որ ինքը ուզում է իմանա, թե ով ինչով է զբաղվում, ուրեմն ամբողջ աշխարհում չկա սենց օրենք, որ 20% ենդեսը պետք է սահմանում միանգամից գլխից վճարես։ Վաճառքից հետո են բոլոր երկրներում 20% ենդեսը վճարում։ Մենք վերցնում ենք, հասկանում ենք, որ մեր երկիրը ճգնաժամի մեջ է, մեր երկիրը պատերազմող է, մեր երկիրը վատ վիճակում է, հասկանալով 20% ենդեսը սահմանում տալիս ենք, 10% մաքսային ծառայության փողն է, որ տալիս ենք նորից, 2%-ն էլ է 10%-ի 2%-ն, այսինքն 32%-ը տվյալ առևտրականը, կարելի է լսեք, տվյալ առևտրով զբաղվող մարդը արդեն իր 1 կիլոգրամ բերելու դեպքում ինքը սահմանում 32%-ը տվել է, հիմա ինչ է խանգարում, 4-րդ գործողությունը 2%-ա, 1.5%-ա սահմանում, դա էլ տա է թող պրծնի, խեն ուզում մանա ես օգտվեցի վնասը։ Օրինակ, բայց հիմա 20%-ը հետաքրքրում է միամիտ։ Մենք ասենք, ցավը տանեմ, ինքը հաշվել է, ասենք 3 տոննա ապրանքը 20 միլիոն դրամ։ Օրինակ հիմա ես օրինակ ունեմ Նորֆորքից վերցած փաստաթղթով, որ մարդու վրա գրված է 20 միլիոն դրամ, փաստաթուղթա դա։ Այդ 20 միլիոնից 1.5%-ը չէ՞ տվյալ քաղաքացին, պետքա պետությանը վաճառքի հետո տա, նույն աճուղսեմ 20%-ն էլ ա, չէ ինքը գլխից տվել, հիմա էլ 1.5%-ն էլ ա պատրաստ գլխից տա, պրծնես ամեն ինչի։ Բարոյ Ներսյան, բայց 20%-ը ինչքան գիտեմ մի ամիս հետո մուծելու հնարավորություն։ Ոչ, ով ասաց, տես բան չկա, տես բան չկա, ոչ, ապացուցներով խոսանք, բերել եմ ապրանքս, 3 դոլարը որ տալիս եմ, արդեն այդ 20%-ը մեջն ա, հաշվարկված ա, չենք 3 դոլարի մեջ այդ 20%-ը։ Մեզ 20%-ը։ Իսկ ինչու եք դուք ազգային ժողովի մոտ ցույց տան։ Եկել ենք ստեղ, որ պահանջենք, որ օրենքը հետ բերեն, հարկային օրենքը հետ բերեն։ Կառավարությունից է ձեր պահանջը։ Ազգային ժողովը, կառավարությունը, որտեղ եք մենք առաջ մեզի Հովիկ Աբրամյանը 3 անգամ ընդունեց, իսկ հիմիկվա վարչապետը շատ լավ մարդ է, շատ լավ ընկեր է, բայց մեզի չի ընդունել։ Չի ընդունում, դիմելեք չի ընդունում։ Նույն հաջողությամբ ժողովուրդը էս ասում, որ տեսնում են, որ երկրի նախագահն զբաղված է արտաքին էս քաղաքականությամբ, իրանք այս ամենը առևտրականի սարքել են մատ գելու գազան, ճիշտ ձևով չեն ներկայացնում երկրի նախագահին, որ եթե այս ամենը ճիշտ ձևով ներկայացնեն, հավատացնում եմ ձեզ, երկրի նախագահ մեր ասած օրենքը, որ մենք ենք առաջարկում, հաստատ ընդունել կտա, որտեղ մենք չենք խուսափում ոչ մի տիպի հարկերից, բավական եղավ, որ այս մարդկանց այսքան ճնշում են։